ինձ ասում են ինչ լինի, գիտեք, ուսուցիչները սովորական մարդիկ են, այդ շատ կարևոր բան։ 30 քանի հազար Հայաստանի նկատի ունեմ ուսուցիչների թիվը, անսովոր մարդ ուզենաս բան անել, էդի գիտես, այդ պետք է շատ զուրկ լինես հաշվելուց, դա հնարավոր չի։ Ուրեմն ինչն եմ ես միշտ քեզ ասում եմ, չնյարդայնանաս։ Դու չպիտի երեխայի հետ որ այդ շփվում ես այդ դասարանում, անկախ նրանից երեխան ինչ արարք արեց, տանը թե դպրոցում, մայրիկն էլ, ծնողն էլ այդպիսին է, պետք է չնյարդայնանաս։ Եվ մեկ էլ այդ շատ կարևոր է, որ դու այդ զմայլանք ունենաս, որ արես մի հատ քայլ, մի հատ գործ, մի հատ բան, այդ ոգևորումն է, էլի, որ բանա ու գնում է փոխանակում։ Արանքում լիքը սխալներ կարան լինեն, չնյարդայնանալուց մի հատ մինչև հիացում, չէ, լիքը սխալներ կարող են լինել, բայց դրանք բոլորը, կներեք, թույլատրված են, մարդկային են։ Այսինքն դուք արդյունքում կունենաք այդ բարյացկամ միջավայրը, որովհետև այդ երեխան իմ կարծիքով ախր ձեզ ա թվում, որ դուք աճացրիք, դուք էս արիք, չէ, այտենց մի հատ ինքն իրեն հասունացնող էակ ա, ինքնահաս, հա, այդպես ասենք, ինքնածին, ամեն մի մարդ այդպես ինքնածին մի բան ա, դրան ուզում ես ասա, բան Աստծու ստեղծած, հա, այդպես է, եւ այդպես կլինի։ Եվ դու պետք է իմանաս, որ դա քո, կներես, ուժի բան չի, բայց քո ուժի բան պետք է լինի չնյարդայնանալը, հա, եւ մեկ էլ այդ հիացումը։